Շնորհակալություն, ավագանու հարգելի անդամներ, ձեր քննարկմանն է ներկայացվում որոշումը, որի էությունը նախագիծը, որի էությունը հանգում է հետևյալին, այսօր ինչպես գիտեք, ավագանու կողմից հարցերը քննարկվում են բացառապես, այսինքն զեկուցմամբ, ելույթ ունենալով եւ այլ։ Նախագծով առաջարկվում է, որպեսզի օրակարգը նախագիծը ներկայացնելիս քաղաքապետի կողմից ըստ անհրաժեշտության նախապես նշվեն են հարցերը, որոնք ըստ քաղաքապետի կարող են քննարկվել չզեկուցվող ընթացակարգով, ավականուն քանի որ օրակարգը նախապես տրամադրվում է եւ մինչեւ քննարկումը սկսելը հաստատվում է, եթե ավականու անդամը, որից է դիտարկում կունենա, որ այն հարցը, որը նախատեսվում է քննարկել կամ առաջարկվում ավելի ճիշտ քննարկել չզեկուցվող ընթացակարգով, պետք է քննարկվի զեկուցվող ընթացակարգով, այդ առաջարկը կարող է հնչեցնել, առաջարկը առանձին դրվում է քվեարկության, եւ ի վերջո օրակարգը պարզինելուց հետո եւ հաստատվելուց հետո նախապես քվեարկության են դրվում, կդրվեն չզեկուցվող հարցերը, որոնք մեկ քվեարկությամբ ավականին կքվեարկի, այնուհետեւ ձեզ ծանոթ եւ հայտնի ընթացակարգով կանցնի զեկուցվող հարցերի քննարկմանը։ Ըստ էության հիմնական փոփոխությունը սա է, նաև նախագծով առաջարկվում է, որ նիստը վարողի խմբակցության ղեկավարի առաջարկությամբ եւ ավականու որոշման ընդմիջում կարող է չանցկացվել կամ անցկացվել այլ ժամերին եւ տեղողությամբ, ինչպես նաեւ կարող է անցկացվել լրացուցիչ ընդմիջում, ինչպես նաեւ նախատեսվում է, որ այս ընթացակարգը, որը առաջարկվող ես ներկայացեցի, վերաբերելու է հավասարապես թե հերթական նիստերին, թե արտահերթ նիստերին, եթե կան հարցեր, սիրով կպատասխանեմ։ Շատ բարի, հարցերի համար խնդրում եմ գրանցվել։ Շատ բարի, գրանցումն ավարտվեց, գրանցվել է ավականու 4 անդամ, Էրնեստ Ավանեսով, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, 2018 թվականին խոսվում էր այն մասին, որ ամեն ինչ լինելու է թափանցիկ, լինելու է ուղիղ ժողովրդավարության սկզբունքով, ուզում եմ հասկանամ, սա ոնց է տեղավորվում այս մոտեցման համատեքստում և արդյոք ինչ նկատի ունեք գաղտնի կամ չզեկուցվող հարցեր այդ գրիֆի տակ, օրինակ ինչ կարող է լինի ենթադրենք, որ մեր քաղաքացիներին պետք չի ասել այդ մասին, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Ավանեսով, իմ ներկայացված նախագիծը, զեկուցված նախագիծը բացառապես ձեր ասած հայտարարված սկզբունքներին չի հակասում, որովհետև նույն սկզբունքների շրջանակներում, օրինակ այսօր գործում է կառավարությունը և ամեն կառավարության նիստին լինում է չզեկուցվող հարցերի պատետ, և խնդիրը ամենևին գաղտնիության կամ թաքուն պահելու մեջ չի, խնդիրը արդյունավետության մասին է, մեր համոզմամբ ավականու աշխատանքները կարող են շատ ավելի արդյունավետ դառնալ թե ժամանակային տևողության, թե գլխավոր հարցերի վրա սևեռվելու հարցում, և դուք նաև կարծում եմ նկատած կլինեք, որ հաճախ ավականու աշխատանքը այնպես է ընթանում, որ քննարկվող հարցից դուրս ելույթներ են լինում չվերաբերող այդ հարցին, և օրինակ այն ձևաչափը, որը կանոնակարգով նախատեսված ավականու անդամների ելույթի, որ պետք է օրակարգը սպառելուց հետո տեղի ունենա, շատ սակավաթիվ ավականիներ են գրանցվում եւ այդ ելույթ ունենում, որտեղ ըստ էության են ելույթները, որոնք ցանկանում էին ունենալ, ընթացքում ունեցած են լինում։ Մեր առաջարկը ըստ էության ինչ-որ գաղտնիության համաշխարհ, մենք եկեք ավելի արդյունավետ կազմակերպենք հարցերի քննարկումը, իսկ այն հայտարարությունները, որ առանձին կարևորվում են ավականիների կողմից, առանձին այդ հայտարարությունների ժամանակ էլի կհնչեցվեն, այսինքն ինչ-որ թաքուն պահելու, ավականիներին ներողություն լրացնելու կամ բան, նպատակ էս նախագիծը չի հետապնդում։ Հուսով եմ պատասխանեցի ձեր հարցին, թե ինչ-որ բացառված մնաց։ Համենայն դեպս տպավորությունը իսկապես այդպիսին է, և իրականում մեխանիզմները ձեր ասածին հասնելու համար շատ կան, օրինակ ժամանակին սկսել նիստերը, օրինակ քվորումը ապահովելը, օրինակ որպեսզի նույն հարցերը տարբեր մարդիկ չբարձրաձայնեն շրջում շարադասությամբ, և նման լիքը բաներ էլի ես կարող եմ առաջարկել, որ կարելի է այդ բան հասնել, և այս փոփոխությունը չգիտեմ էլ ինչքանով է ձեր ասացի շրջանակներ, ես իսկապես ունեմ տպավորություն, որ կան հարցեր, որոնք որ պարզապես քաղաքացիներից պետք է, տենց չգիտեմ, թաքուն չեմ ուզում այդ բառը անցատացնել, բայց գաղտնի էլի լինում։
տեսեք, նախ մի քանի բան նշեմ։ Այդ նախագծերը ինչպես կայքում հրապարակվում էր եւ հասանելի էր, այդպես էլ հրապարակվելու եւ հասանելի լինելու։ Ի վերջո, դուք նախապես օրինակ կոնկրետ դուք որպես ավականի ստանալու եք օրակարգը, եւ եթե մտավախություն կունենաք, որ ինչ-որ չար միտումով ցանկացել են առանձին հարց, որպեսզի չզեկուցվող լինի, որ գաղտնի մնա, նախ դուք հնարավորություն եք ունենալու առաջարկել, որպեսզի այն դառնա զեկուցվող նիստից առաջ, եթե այնուամենայնիվ այդ որոշումը ընդունվի, որ չէ չզեկուցվողա, դուք վերջում հայտարարությունների եւ ելույթների հարթակը որպես հավաքանի ունեք, դրա մասին բարձրացնելու, ել չեմ ասում մամուլի եւ մնացածի մասին։ Ինչ վերաբերում է ձեր ասացին, որ տարբեր ավականին սահմանափակենք, թե իրանք ինչպիսի հարցան կամ չտան, այ դա միանշանակ ավելի հակասելու է ժողովրդավարության եւ թափանցիկության սկզբունքներին, որպես որտեղ ոչ մեկ այդ լիազորությունը չունի, ցենզուրա սահմանի եւ ասի, այս ավականին պետք է այսա խոսա, այսա չխոսա, այս հարցը մի անգամ տա, երկրորդ անգամ չտա։ Դրա համար այդ առումով թույլ տվեք չհամաձայնվել ձեր դիտարկումների հետ, բայց ես շնորհակալ եմ ձեր հարցերի համար, որպեսզի ես հնարավորություն ունենամ ավելի պարզաբանել, պարզենի, որ ամենևին դրա միտումը չկա եւ դրա ցանկությունը մենք չենք հետապնդես նախագիծը ներկայացնելով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Ավանեսով, Լևոն Զաքարյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, խնդրեի պարզաբանեիք արդեն ունեք նախորդ ձեր պատկերացումներով, որ հարցերնա, որ կարիք ունի, որ չզեկուցվող հարցեր դառնա, եւ արդյոք չունեք այն մտավախությունը, որ ենթադրենք 4 հարց չզեկուցվողա, ու այդ 4 հարցին էլ ավականու անդամներ ասում են, չէ, բերեք քվեարկություն անենք, թող դառնա զեկուցվող, ու այդ քվեարկությունը տեղի ունելու, ու համարյա նույն ժամանակն է անցնելու, ինչ որ այդ հարցը լիներ զեկուցվող ու արագ քվեարկվեր անցներ։ Ես մոտավորապես պատկերացում ունեմ, երևի օրինակ ավտոկայանատերերի տրամադրում, հողի նշանակության փոփոխում, բան, այս տիպի հարցերի մասին է հավանաբար խոսքը, եթե կարելի է դուք ձեր պատկերացումները ասեք։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Զաքարյան, իրականում թույլ տվեք ես իմ պատկերացումները չներկայացնեմ, բացատրեմ ինչի, որովհետև այդ պատկերացումը նախ կազմելու է քաղաքապետ առաջարկի ձեզ եւ դուք որոշեք։ Ես չեմ կարծում, որ ես ձեր ֆունկցիան, այսինքն ավանականու ֆունկցիան կարող եմ ձեզնից լավ իրականացնել։ Դուք ամեն օրակարգային նիստից առաջ կտեսնեք, օրինակ քաղաքապետը նախատեսել է ձեր ասած, չգիտեմ, 4 հարցը չզեկուցվող համարել, եթե դուք այլ կարծիք ունենաք, ասեք, առաջարկում եմ, որպեսզի զեկուցվող լինի, ավականին կքվեարկի։ Դուք ինձնից շատ ավելի լավ երևի գիտեք, թե հանրային ընկալման եւ մյուս հարցերի տեսանկյունից, որ հարցը արժի, որ լինի զեկուցվող կամ չզեկուցվող։ Ավականին է դա որոշելու ի վերջո, բայց այո, օրինակ եթե ի վերջոին պատկերացումը ներկայացնեմ, ձեր բերած օրինակները կարող են դրա օրինակը լինել, որ չզեկուցվող հարց որպես դա լինի։ Շնորհակալություն պարոն Զաքարյան, Սերգեյ Գյոզելյան, խնդրեմ։ Շնորհակալություն, գործընկերներս հիմնականում իմ մտահոգության այդ հարցերը տվեցին, բայց ես ուզում եմ նկատեմ, որ ըստ էության, տեսեք, ավագանին դա տեղական ինքնակառավարման մակարդակով օրենսդիր մարմինն է, դուք զուգահեռ բերեցի կառավարության նիստերի հետ, կառավարությունը կարան չզեկուցվող հարցեր ունեն, բայց ազգային ժողովում արդյոք չզեկուցվող հարցեր կան պետական հարաբերության մակարդակով, ինչ եք դուք բերում այդ բանը տեղական ինքնակառավարման մակարդակով ավագանին, ոնց որ դիտարկում, ոնց որ գործադիր, հա, մարմին։ Իմ կարծիքով դա սխալ է, եւ էլի եւս մեկ անգամ ես այդ հարցին դուք չպատասխանեցիք, հա, գործընկերոջս։ Ինչ է այդ հրապարակությունը, այդ հարցը ցակել հիմա, եւ ամենայնիվ ինչ հարցեր եք դուք պատկերացում չզեկուցող, հա, դուք հիմա ասեք քաղաքապետն է դա որոշելու, բայց եթե դուք էլ չորոշելու, դուք եք որոշելու, ավականին է որոշելու։ Քաղաքապետը առաջարկելու, այսինքն ինքը նախապես նախագիծը տալուց, ասում է ես պատկերացնում եմ, հասկացա, ինքը շնորհակալություն, ինքը ամեն դեպքում չզեկուցող հարցեր ներգրավելու, մենք որոշել ենք զեկուցվողը, թե չզեկուցվող։ Դուք ինչ եք պատկերացնում կարող ալնել այդ չզեկուցվողների մեջ, որ մենք էլ պետք է այդը որոշենք, էլի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իրականում ասեմ, որ հարց չէր հնչել, թե հրատապությունը ինչով է պայմանավորված, որ հրատապության հարց չկա, կա հարց աշխատանքը մեր պատկերացմամբ ավելի արդյունավետ կազմակերպելու, ինչ վերաբերում է զուգահեռներին կառավարության հետ,
Ես նշեմ, որ իմ տպավորությամբ առնվազն ավականու օրակարգում ներգրավում են ինչպես այնպիսի հարցեր, որոնք ավելի շատ բնորոշ են օրենսդիր քաղաքականության ազգային ժողովին, այնպես էլ գործադիր բնույթի հարցեր, որոնք բնորոշ են ավելի շատ կառավարությանը, բայց ի վերջո այս զուգահեռները պարտադրող չեն, խոսքը գնում է նրա մասին, թե ավելի արդյունավետ ոնց է կարելի կազմակերպել։ Ինչ վերաբերում է կոնկրետ օրինակներին, օրինակ հողերի նպատակային նշանակության փոփոխությունը իմ դիտարկմամբ, նախորդ նիստերին ուղակի դիտարկումներով, ի տարբերություն այլ հարցերի, որոնք կարող են շատ երկար քննարկվել, որպես կանոն վրա-վրա արագ-արագ հաստատվում են առանց ինչ-որ հարցերի, առանց ելույթների, իհարկե լինում են բացառություններ, այ երբ որ կլինեն այդ բացառությունները, առանձին հարցեր կարող են դարձվել զեկուցվող։ Շնորհակալություն, դա շատ իմ կարծիքով էլի, շատ վատ է, որ ավագանու նիստի ժամանակ այդ հարցերն են լինում, որոնք որ առանց քննարկման, առանց բանի սենց քվեարկում անցնում են, դա շատ սխալ է, դա ավագանու ինստիտուտի ոչ արդյունավետ, հա, արդյունավետության մասին է խոսում, բայց ամեն դեպքում, այսպես ասեմ, խնդիրը, եթե կա, դուք այդ խնդիրը լուծման համար իմ կարծիքով ոչ ճիշտ ճանապարհ եք ընտրել, շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր կարծիքի համար, ես էլ օրինակ կարծում եմ, որ առանձին դեպքերում, երբ որ ավականու նիստում հարցը շատ չի քննարկվում, դա կարող է լինել հենց այդ որպես լավ ցուցիչ դիտարկել, որ հանձնաժողովում հարցը պատշաճ քննարկվել է, պատշաճ մշակված նախագիծ է և ինքնանպատակ ոչ մեկ անհրաժեշտություն չի տեսնում ելույթ ունենալ կամ հարց տալ մի հարցով, որի հիմնավորումները շատ պարզ են և իրամոտ այդ հարցը բնականից չի առաջացել։ Շնորհակալություն։